Արցակուրթային շրջանը ավարտվել է նաև Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի աշխատողների համար, իսկ քաղաքապետ Վարոսյանը նկատում է, որ աշնան շրջանում սկսվում է ոչ պակաս ծանրաբեռնված փուլ։ Իրավիճակը թելադրում է, որպեսզի մենք մի քիչ նոր թափ ու նոր ռիսկ հաղորդենք մեր աշխատանքներին, որպեսզի կարողանանք հաջողությամբ մեկնարկած աշխատանքներն ավարտին հասցնենք և նաև տարեվերջի հետ բնորոշ առաջացող խնդիրներն էլ նորմալ շամկետներում ընդունելի ավարտենք։ Քաղաքապետը նախոսեց աշխատանքային և կատարողական կարգապահության մասին, ապա նշեց, որ պետք է շարունակվի հետևողական աշխատանքը բյուջեով նախատեսված ծրագրերը հաջողությամբ ավարտելու ուղղությամբ։ Տարեսկզբից նախատեսված բոլոր իրականացվելիք ծրագրերի մրցութային և պայմանագրային փուլը մենք անցել ենք, մի մասը աշխատանքների ավարտվել է, մյուս մասը ընթացքում է և ուղղակի պետք է հետևողական լինել, որպեսզի մեր նախատեսած ժամկետներում և նախահաշվային փաստաթղթերի պահանջներին համապատասխան այդ ամեն ինչը ժամանակին ավարտի հասցվի։ Քաղաքապետը նշեց, որ բյուջեի ֆոնդային մասի գերակատարման արդյունքում մի քանի փոքր շինարական ծրագրեր են սպասվում առաջիկայում, իսկ առաջիկ աշխատանքներից ոչ պակաս կարևոր ուղղությունը բյուջեի 2015-ի ձևավորման գործընթացը։ Ունենք արդեն 2015 թվականի հաստատված տեղական հարկերի քույքերի դրույքաչափերի վերաբերյալ որոշում, ունենք նաև կողմնորոշիչ թվերը, որ մեզ հնարություն է տալիս պատկերացում կազմել 2015 թվականի պետական բյուջեից դոտացիայի վերաբերյալ, թեև բացարձակ թվում ենք, դա չգիտենք, բայց այն բազային թիվը, որի հիմա վրա հաշվարկվելու է բնակչության թիվը, արդեն հայտնի է և 2014 թվականի 14,000 փաստացի բնակչության փոխարեն 2015 թվականի բյուջետային գործընթացում կիրառվելու է փաստացի հաշվառված բնակչության թիվը, այն է 20,000-ից մի փոքր ավելի։ Ամեն դեպքում մենք արդեն ի վիճակի ենք գոնե մոտավոր պատկերացում ունենալ 2015 թվականի սպասվելիք բյուջեի եկամուտների մասին, տեղական հարկերի տուրքերի չափով մեր կողմից հավաքագրվող ավելի ստույգ պետական դոտացիայի մասով մի փոքր ավելի ուժ մենք ճշգրիտ թիվ կստանանք, բայց այնուամենայնիվ նախորդ տարիների տենդենսներից ելնելով կարող նաև այդ կանխատեսել մի փոքր շեղում լինելու դեպքում ընթացքում ուղումներ կմտցնենք։ Համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների տնօրեններին արդեն հանձնարված է, որ մինչև սեպտեմբերի 15-ը քաղաքապետարան ներկայացվի բյուջետային գործընթացի հետ կապված առաջարկները։ Քանի որ մեր բոլոր աշխատանքները արդեն վաղուց ի վեր իրականացվել են հրապարակային և թափանցիկ, մենք լուրջ անելիք ունենք նաև տեղեկատվական հարթակի վրա։ Ալավերդի ԵՄԿ-ը բավականին երկար ժամանակ չէր գործում։ Ու հասկանալի պատճառներով մենք բավական որոշման բյուջեից լրացուցիչ գումարել հատկացրինք արդիականացնելու համար, հիմա կայքը վերագործարկվել է, բայց կայքի վրա բավականին աշխատանք կանելու ինֆորմացիան, նույնիսկ այն ստատիկ ինֆորմացիան թարմացնելու ուղղությամբ։ Արդեն իսկ աշխատում է Ալավերդու քաղաքապետարանի ոչ միայն պաշտոնական կայք, այլև քաղաքապետարանի աշխատակազմում նոր հեռախոսակապի անցկացվել և արդեն իսկ գործում է։ Նոր հեռախոսակապի արդյունքում աշխատակազմում կաշխատեն ավելի արդյունավետ։ Համակարգը կա, մեկ կտրվի ձեր աշխատանքից, ամեկը ձեր տեղում երեք, ձեր աշխատանքային սենյակներում ձեր պարտականությունները կատարեք, անհրաժեշտության դեպքում էլ օգտվեք այս հնարավորությունից, որ Սեպտեմբերի 8-ից արդեն Ալավերդու քաղաքապետարանի աջակցությամբ բժշկական կենտրոնում կարող են անվճար հետազոտություններ անցնել Ալավերդի քաղաքի բնակիչները, ծրագիրը տևելու է մինչև տարեվերջ։ Ալավերդում հետազոտված քաղաքացիները, որոնք ունենան լրացուցիչ հետազոտման կարիք, հնարավորություն կընձեռնվի նաև անվճար հետազոտվել մայրաքաղաքում, տեղափոխման հարցը ևս կլուծվի ծրագրի շրջանակում։ Քաղաքացիները ոչ թե իրենք ինքնուրույն պետք է գնան ու լրացուցիչ դժվարությունների հանդիպեն, ճանապարհածախսի, միգուցե այնտեղ տվյալ բուժ հաստատությունը գտնելու հերթերի, այլ մի 10-15 հոգի, եթե արդեն խում ձևորից, որոնց անհրաժեշտանը հետազոտում իրականացնել Երևանում, այս նույն ծրագրի ֆինանսական հնարավորությունների սահմաններում տրամադրվում է տրանսպորտային միջոց, բժշկական կենտրոնի ուղեկցող աշխատակից,
որ կազմակերպված տանում են այդ հետազոտությունը, այնտեղ արտահերթ կազմակերպված մեկ այդ բժամմանում հետ գալիս։ Խորհրդակցության վերջին թեման վերաբերում էր քաղաքի կոմունալ տնտեսությանը։ Սեպտեմբերի 5-ից 14 Ալավերդու տարածաշրջանի մի խումբ երիտասարդներ կազմակերպում են բացահայտ իր սանահինը տասնորյակը, նպատակ ունենալով զարգտալ զբոսաշրջության զարգացմանը տարածաշրջանում և շարժել մեծ թվով զբոսաշրջիկների հետաքրքրությունը։ Տասնորյակի ընթացքում սանահինի վանական համալիրի այցելուները հնարավորություն ունեն օգտվելու անվճար էքսկուրսիոն ծառայություններից, տեսնելու սանահինում գրված հազվագյուտ ծրագրերի կրկնօրինակների ցուցադրությունը։ Համալիրի բակում տեղադրվել են տաղավարներ, սեղաններ, նստարաններ, աղբամաններ։ Հուսանահինի վանական համալիրի տարածքն ապահովվել է անվճար Wi-Fi ծածկույթով։ Սանահինի վանական համալիրի փոփոխություններն աննկատ չեն մնացել նաև զբոսաշրջիկների համար։ Բացահայտ իր սանահինը տասնորյակին ընդառաջ երիտասարդներն իրականացրել են սանահինի վանական համալիրի վերաբերյալ մանրակրկիտ ուսումնասիրություն, բարեկարգել են տարածքը, մշակել են սանահինը բնորոշող հուշանվերների հավաքածու։ Անվճար էքսկուրսիայի մասնակից եղան նաև Լոռու մարզպետն ու հյուրերը, ովքեր շուրջ 40 րոպե լսեցին զբոսավարներին, ծանոթացան եկեղեցու պատմությանը վերաբերող նոր մանրամասների։ Օլգան արդեն մի քանի ամիս է World Vision կազմակերպության ծրագրով աշխատում է Ալավերդիում, վերապատրաստվել է որպես զբոսավար, տիրապետում է 4 լեզուների։ Մենք փորձում ենք պահպանել հին պատմամշակութային հուշարձանների պատմությունը, փոխանցելով երիտասարդ սերնդի միջոցով։ Մեծ քանակությամբ զբոսաշրջիկներ են այցելում հենց Հայաստանի հյուսիս, տեսնելու տեղի պատմամշակութային հուշարձանները, ծանոթանալու դրանց պատմությանը։ Ծրագրի ավարտին կատարվելու է նաև ուսումնասիրություն, թե որքան զբոսաշրջիկ այցելեց, ինչ թերություններ ու առավելություններ ուներ ծրագիրը։ Նպատակ կա նաև այս ծրագիրն իրականացնել նաև Աղթալայի, Հաղպատի և Օձունի եկեղեցիներում։ Սանահինի եկեղեցուց հետո Ալավերդու քաղաքապետարանում Լոռու մարզպետն անցկացրեց փնջային խորհրդակցություն։ Փնջային խորհրդակցության օրակարգի առաջին հարցը գյուղատնտեսական համատարած հաշվառմաններ վերաբերվում։ Հաշվառում անցկացնելու համար վիճակագրական վարչությանը պետք է աջակցեն գյուղապետերը, ասում է մարզպետը։ Օրակարգի հաջորդ հարցը վերաբերվում էր սեփական եկամուտների ապահովմանը։ Տարվա 8 ամսվա կտրվածքով մտահոգի չէ միայն հողի հարկի հավաքագրման ցուցանիշը, իսկ ընդհանուր առմամբ նախորդ տարիների համեմատ հավաքագրումների աճը նկատելի է, ասում է մարզպետը։ Ինչ վերաբերում է հողի հարկի ցածր լինելուն, տոկոսների ցածր լինելուն, ապա պետք է ասեմ, որ հողի հարկով այս պահի դրությամբ 8 ամսվա կտրվածքով մենք նախորդ տարվանից 16 միլիոն դրամ հետ ենք, իսկ բնականաբար պլանի դիմաց մի փոքր ավելի, ես համոզված եմ, որ մինչև տարեվերջ համայնքները այդ բացը կլրացնեն և ավելի ակտիվ կաշխատեն։ Մարզպետարանի աշխատակազմի ֆինանսական վարչության պետ Սևակ Հովանիսյանը ըստ համայնքների ներկայացրեց հավաքագրումների ցուցանիշները, հայտնեց իր մտահոգությունները։ Միաժամանակ մարզպետը հանձնարարեց համայնքներում սկսել բյուջե 2015-ի կազման գործընթացը։ Արդեն ժամանակն է մարզպետարան ներկայացնել նաև մատչելի գներով աշնանացան սերմացու և դիզվառելիք ստանալու համար հայտերը։ Համայնքների ղեկավարների հետ խորհրդակցությունից հետո մարզպետը կատարեց բնակիչների ընդունելություն։ Մարզպետի հետ հանդիպան է եկել նաև Ալավերդու ճոպանուղու կոլեկտիվը, 15 աշխատակիցներից այստեղ են 5-ը, մայիսի 26-ից ճոպանուղին դադարել է գործել, իսկ մի քանի օր առաջ աշխատակիցներն ազատվել են աշխատանքից։ Մեր աշխատավարձն էլ ոնց որ ստացել ենք, ինչքան աշխատել ենք, հիմա էլ պարապենք, գործ ունենք մայիսի 26-ից տեսա։ Ճոպանուղու տնօրեն Ավետ Համազյանը նշում է, որ 3 ամսվա ընթացքում ճոպանուղու աշխատակիցները մեկ վարձատրվել են, մեկ իրենց հաշվին արձակուրդ գնացել, սակայն աշխատողներին պահել այլևս հնարավոր չէր, մանավանդ որ ճոպանուղին 2012 թվականից սկսած աշխատել է վնասով։ Քաղաքային տրանսպորտային միջոցները արդեն գինը բարձրացվել էր և դարձրել էին 100 դրամ, ճոպանուղին ուղիղ տարի ու կես մնաց 70 դրամի շեմին։ Ես չէի ուզում բարձրացնել, ասի, քանի որ ժողովրդը հնարավոր դեպի մեզ գա, բայց բանից պարզվեց, որ ես իմ հաշվարկներում սխալ էի և այդ տարի կեսվա ընթացքում մեր դեպի ճոպանուղին այդ 70 դրամը շահագրգռող հոսք չունեցանք։ Հետևաբար ես ստիպված եղա դիմելով վերադասին, դարձնենք 100 դրամ։ Այդ ժամանակ արդեն մենք հավասարվեց և մեր մուտքերի գումարը և ծախսերը։ Չնայած հիմա աշխատողների հետ կապված բոլոր ֆինանսական հարցերը լուծված են, սակայն Ավետ Համազյանը նշում է,
է, որ ավելացված արժեքի հարկով աշխատելու օրվանից սկսած ճոպանուղին յուրաքանչյուր ամիս 200 000 դրամ վնասով է աշխատել, իսկ ճոպանուղու վերագործարկման համար կա երկու տարբերակ, առաջինը ռեզերվային տարբերակով աշխատանքն է, որն ըստ մասնագետների չի ապահովի անվտանգության կանոնները, իսկ երկրորդ տարբերակով նոր սարքավորում է պետք գնել, ճոպանուղու վերագործարկման համար անհրաժեշտ սարքավորումը կա Ռուսաստանի Դաշնությունում եւ արժե շուրջ 5000 եվրո, սարքը ձեռք բերելու համար բանակցություններ են սկսվել, խնդրին մարզպետը Քաջատեղյակ է, այս հարցի շուրջ մի քանի անգամ քննարկումներ են եղել, ասում է Արթուր Նալբանդյանը։ Որպես հալավերցի ճոպանուղու հետագա աշխատանքի համար շատ անհանգստացած եմ եւ բազմիցս տնօրինության հետ քննարկել ենք այս հարցը։ Հիմա տնօրինությունը ինձ համոզում է, որ սա կապված է նաեւ ճոպանուղու հետագա աշխատանքի անվտանգության հետ, իհարկե հարցը շատ կարևոր է եւ մեզ չի կարող չանհանգստացնել, դրա համար փորձում ենք այլ տարբերակով, երկրորդ տարբերակով առաջնորդվել եւ ինչպես տեսակ ճոպանուղու տնօրենը ներկայացրեց, որ Լենինգրադում այդ հնարավորությունը կա եւ արդեն բանակցությունների մեջ են, որպեսի այդ գումարը փոխանցելուց հետո շարժիչ տեղափոխվի Ալավերդի եւ ճոպանուղին սկսի աշխատել։ Ճոպանուղ աշխատակիցներից հետո մարզպետը լսեց եւս մի քանի բնակիչների, ովքեր դիմեցին աշխատանքի տեղավորման եւ դրամական աջակցություն ստանալու խնդրանքով։ Հարկերի հավաքագրման ցուցանիշները տարվային ամսվա կտրվածքով Ալավերդու քաղաքապետարանում ապահովել են նախատեսված չափով որոշ հարկատեսակների մասով նույնիսկ գերակատարումով։ Ինչպես միշտ, հավաքագրման հետ կապված խնդիրներ կան միայն հողի հարկի մասով։ Սեփական եկամուտների հավաքագրման տարվա պլանը 80 միլիոն դրամ է, այս պահին հավաքագրված է 62 միլիոն դրամ, կամ 77%։ Ուրիշ խնդիր չունենք, այն մնացածը լրիվ կարգավորվող է, հողի հարկն է պետքա որ կարգավորվի։ Մնացել է մեզ հավաքագրելու 18 միլիոն 375,000 դրամ, միջև տարվա վերջ պլանը 100%-ով կատարելու համար։ Աշխատանքներ են տարվում հողի հարկի ցուցանիշը բարելավելու ուղղությամբ սանահինակներ թաղամասերում հողի հարկի հետ կապված խնդիրը լուծելու համար։ Հողի հարկի մասով ակներում ու սանահինում կուտակված պարտքերի պարտքատերերը բացակայում են երկրից, սակայն նրանց հողը օգտագործվում է, տեղի բնակիչները հնձում են խոտը եկամուտ ստանում, սակայն տվյալ սեփականատիրոջ անունով շարունակվում են պարտքեր կուտակվել, իսկ օգտագործողները, որոնք եկամուտ են ստանում, չեն վճարում հողի հարկը։ Այսինքն այդ ինչ կա, օգտագործվում է դրանից որոշակի մարդիկ, թե ասենք իրանց անասնագլխականակի համար պաշարեն հավաքում ընդեղ, թե որոշակի մարդիկը երևի վաճառում են, ասենց ասենք այդ տվյալ մարդկանց, ովքեր բացակայում են արդեն 10-15 տարի է, ասենք ստեղ չեն, մեր տեսուչը թե կուզ մենք ծանուցագրի տարբերակով չեն ստանում, որովհետև ստեղ չեն, բայց այդ հողամասերը մշակվում է, օգտագործում ավելի շուտ։ Մյուս տարի, սակայն, նման հող օգտագործողները չեն կարողանա օգտվել ուրիշի սեփականություն համարվող հողից ու չվճարել։ Միջևը քաղաքապետարանից համապատասխան փաստաթուղթ քաղաքապետի ստորագրությունով պեչատով չլինի, ոչ մեկը չկարողանա մտնել, ասենք, հողամաս, այդ խոթարքա, ինչա եւ այլն, ասինքն, էլ այս խնդիրը չի լինի, որ եթե մարդը բացակայում է, համ հարկը չպետքա վճարեն, համ այդ հողամասը օգտագործելու են, կամ ես սենց ծրագիր ենք մշակել, բայց դա արդեն եկող տարվան, որովհետև հիմա արդեն ուշա, մեկա դա էլ ոչ մեկը չի գալու դիմի եւ խոտարկները արդեն դրիվ, ինչ պետք է արել են, այսինքն անձել են, վաճառել են, թե հավաքել են այդ խոտը։ Նախորդ եւ ընթացիկ տարում հողի հարկի ապարքը կազմում է շուրջ 17 միլիոն դրամ, գումարը նվազել է շուրջ 50 միլիոն դրամից, նվազումը եղավ հարկային արտոնության արդյունքում։ Սեպտեմբեր ամսվա հավաքագրումների պլանը կազմում է 7 միլիոն դրամ, մինչև այժմ հավաքագրվել է շուրջ 3.5 միլիոն դրամ։ Արա Աբելյանը նշում է, որ առանց խնդիրների հնարավոր կլինի ապահովել նաեւ ընթացիկ ամսվա պլանային ցուցանիշը, նախորդ ամիս եւս նախատեսվել էր հավաքագրել 7 միլիոն դրամ, հավաքագրվել է 8.540.000 դրամ։ Ընդհանուր առմամբ միջև հիմա գրեթե յուրաքանչյուր ամիս հարկերի հավաքագրման ցուցանիշը գերակատարվել է, այս պահի դրությամբ շուրջ 7 միլիոն դրամ գերավճար կա։ Թատերական լոռի փառատոնից առաջ Ալավերդու մշակույթի կենտրոնում սկսված են վերանորոգման աշխատանքներ։
Մշակույթի կենտրոնի վերանորոգվող հատվածում պայմանները վատն էին. 5 սանհանգույցներ, փորձասենյակներ, դիմահարդարման սենյակներ, միջանցքներ. Մի խոսքով վերանորոգվում են այն հատվածները, որտեղ վաղուց արդեն վերանորոգման աշխատանքներ չէին կատարվել, ու այստեղ հնարավոր չէ թույլ ընկալել օտարերկրյա թատերախմբերի ու դերասանների։ Կանվանել միջազգային փառատոն, սակայն չունենալ միջազգային պայմաններին գոնե մի փոքր մոտեցող պայմաններ փառատոնային, դա անհնար էր։ Ուստի կարողացանք Մարսպետի աջակցությամբ Ալեքս խմբի եւ Ալերդու քաղաքապետարանի համագործակցության արդյունքում գտնել այդ ֆինանսական միջոցները եւ նորոգել ամենաանհրաժեշտ հատվածները՝ գրիմանոցները, ինչու՞ չէ նաեւ տուալետները եւ բեմի լուսավորության խնդիրը լուծեցինք, որը հիմա ավելի պրոֆեսիոնալ է լինելու, քան մինչեւ այժմ ունեցել ենք։ Օգտվելով արդյունքից ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ Մարսպետին եւ քաղաքապետին եւ Ալեքս խմբի ղեկավարներին, որպես կարողացան, ասենք, ուժերը համախմբել եւ այս խնդիրը լուծել։ Աշխատանքի մեծ մասն արդեն ավարտված է, նորերով են փոխարինվել նաեւ դռները, մի քանի օրից կսկսվեն ներկման աշխատանքներն ու նախատեսված ժամկետից էլ շուտ վերանորոգումն ավարտված կլինի, ասում է շինարական աշխատանքների ղեկավարը։ Արդեն ներկապատման աշխատանքները մենք երևի մի շաբաթից կավարտենք։ Ալավերդու մշակույթի տան տնօրենը նշում է, որ իրենց մոտ վերանորոգման նախորդ աշխատանքները կրկին Թատերական լոռի միջազգային փառատոնից առաջ են կատարվել։ Վերանորոգման արդյունքում, բացի այն, որ բարելավվել են պայմանները, նաև նախկինում չօգտագործվող ու փակ սենյակներն են բացվել, քանի որ այս տարի ավելի մեծ թվով մասնակիցներ են հյուրընկալվելու։ Նախկին ծառայողի երկու հանդերձասենյակները արդեն քիչ էին, չեն բավարարի այդքան քանակով թատերախմբերի համար, և կային սենյակներ, որոնք երկար տարիներ չէին բացվեցին այդ սենյակները, և տեսնում եք, աշխատանքները լայն թափով առաջ են ընթանում, այնպես որ կարող ենք ասել, պարզաճակատ կարող ենք ընդունել այդ հյուրերին, և մեր պայմանների համար մեզ լավ կզգանք, վատ չեն կզգա։ Վերանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել մինչև սեպտեմբերի 20-ը, իսկ վերանորոգման Երուսեռին զուգահեռ մշակույթի կենտրոնում նաև ստեղծագործական աշխատանքներ են սկսված, ընթացքի մեջ են նոր ներկայացման փորձերը։ Այս տարի Ալավերդում փառատոնային է, և հոկտեմբերի 15-ին սպասվում է Թատերական լոռի 22-րդ միջազգային փառատոնի բացումը։ Շուրջ 11 օր Ալավերդում սպասվում է Թատերական տոն։ Այս տարի փառատոնին կմասնակցեն 26 թատերախմբեր։ Շուրջ 10 օր շարունակ Ալավերդին կհյուրընկալի սիրված ու հանրաճանաչ թատերախմբերի Հայաստանից, Արցախից, Ռուսաստանից ու Վրաստանից։ Թատերական տոնը բարձր մակարդակով կազմակերպելու նպատակով նախապատրաստական աշխատանքներն արդեն սկսվել են։ Ընթացիկ խնդիրները քննարկելու, նաև կազմակերպչական աշխատանքների վերաբերյալ նոր գաղափարներ լսելու նպատակով Ալավերդու քաղաքապետը հրավիրել էր խորհրդակցություն։ Հյուրերին հավուր պատշաճի դիմավորելու և ճանապարելու համար կազմակերպված աշխատանք է պահանջվում յուրաքանչյուրից, ասում է քաղաքապետը։ Եթե չի լինում անհրաժեշտ կազմակերպվածություն, էֆեկտը սպասվածի չդարի։ Դրա համար մեզ բոլորից պահանջվելու է ուժերի գերլարում կազմակերպություն և հատկապես մշակույթի պալատի աշխատակիցների։ Անկապ աշխատանքային պարտականություններից բոլորը դառնում են փառատոնի սպասարկող անձնակազմ։ Մշակութային հիմնարկների ղեկավարները մատնանշում են այն խնդիրները, որոնք անհրաժեշտ է լուծել մինչև միջոցառումների մեկնարկը։ Օրինակ, Սարարտի մշակույթի պալատում լույսի խնդիր կամաշվել է նաև բեմի վարակույրը, քաղաքի մշակույթի կենտրոնում լուսային օպերատոր չունեն։ Ֆինանսավորում պահանջող շատ հարցեր առաջիկա օրերին կքննարկվեն փառատոնի գլխավոր հովանավոր Վալեքս խմբի ղեկավարության հետ, ասաց Մանեզ բարեգործական հիմնադրամի տնօրեն Ավետ Թամազյանը, իսկ կազմակերպչական ընթացիկ հարցերը կլուծվեն երկու մշակութային օջախների համատեղ ուժերով։ Տասօրում մենք ոչ միայն քաղաք ենք ներկայացնելու, այլ նաև հանրապետության դեմք ենք ներկայացնելու, այդ պատասխանատվության զգացումը շատ ծանր զգում ենք արդեն։ Ու նախապատրաստական աշխատանքները, գիտեք, թափով ընթանում է վերանորոգում, առաջին հերթին ես պետք է պատասխանատու լինեմ շենքի արտակարգ մաքրության համար, կոլեկտիվի խիստ պատրաստը լինի, արդեն նախապատրաստական աշխատանքներն անելու եմ, մեր բոլոր ստորաբաժանումների գնալու եմ, հանդիպելու եմ, ընտրեմ այն մարդկանց սպասարկող, որոնք այդ օրը ինձ լիարժեք օգտավետ են լինելու։ Քաղաքապետն ասաց, որ այս պահին նաև կամավորների կարիք ունեն, ովքեր կկազմակերպեն ու հյուրերի մշակութային առօրյան կուղեկցեն քաղաքի տեսարժան վայրեր, կծանոթացնեն տեղի նիստուկացին։ Ամսվա վերջում կայանալի կավականունիստից հետո քաղաքապետի մոտ կրկին խորհրդակցություն կհրավիրվի։
չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայն կապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։